Սեպտեմբերի 10-ին ժամը 21:15-ի սահմաններում ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչություն Բերման է ենթարկվել Արմեն Սարգսիսովը։ Գլխավոր վարչությունում օպերատիվ տվյալներ էին ստացվել, որ Ռուսաստանի Դաշնության Կրասնոդար քաղաքում հաշվառված 41-ամյա Սարգսիսովը Երևանի Տերյան-Թումանյան փողոցների խաչմերի կում է, որտեղ էլ նրան ոստիկանները հայտնաբերեցին։ Արմեն Սարգսիսովը 2015 թվականից Ռուսաստանի ներքին գործերի նախարարության կողմից միջպետական մակարդակով հետախուզվում էր խարդախությամբ առանձնապես խոշոր չափի գումար հափշտակելու մեղադրանքով։ Խափանման միջոցը կալանք։ Քրեական հետախուզության գլխավոր վարչությունից հետախուզվողը տեղափոխվել է ոստիկանության Երևան քաղաքի վարչության ձերբակալվածների պահման վայր։ Նրա հայտնաբերման մասին ոստիկանությունը տեղեկացրել է Ռուսաստանի իրավապահներին և Հայաստանի դատախազությանը։ Սարգսիսովի հայտնաբերումից ժամերանց արդեն սեպտեմբերի լույս 11-ի գիշերը ժամը 3-ի սահմաններում քրեական հետախուզության գլխավոր վարչության ծառայողներն իրացնելով ստացված օպերատիվ տվյալները հայտնաբերեցին ևս մի միջպետական մակարդակով հետախուզվողի։ Խոսքը Մայրաքաղաքի Քերու փողոցում հայտնաբերված և դարձյալ Ռուսաստանում հաշվառված Արշակ Մաթևոսովի մասին է։ 42-ամյա Մաթևոսովը 2015 թվականի դեկտեմբերից Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարության կողմից միջպետական մակարդակով հետախուզվում էր խարդախությամբ առանձնապես խոշոր չափի գումար հափշտակելու մեղադրանքով, խափանման միջոցը կալանք։ Նրա հայտնաբերման մասին ևս ոստիկանությունը տեղեկացրել է Ռուսաստանի իրավապահներին ու Հայաստանի դատախազությանը։ Ի դեպ, Արմեն Սարգսիսովն ու Արշակ Մաթևոսովը հետախուզվում էին նույն քրեական գործի շրջանակներում։ Նախնական տվյալներով նրանք մի խումբ անձանց հետ նախնական համաձայնության գալով փաստաթղթեր են կեղծել և առուծախի գործարք իրականացրել։ Արդյունքում առուծախի գործարք իրականացրած ընկերություններից մեկը անօրինական ճանապարհով ձեռք է բերել Մոսկվայի մարզում գտնվող մին ավտոբազա, որի իրական սեփականատերը Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունն է։ Հանցավոր գործունեության արդյունքում խարդախությամբ հափշտակվել է $21 միլիոն։ Հարուցված քրեական գործի շրջանակներում էլ 2015 թվականի դեկտեմբերին Արմեն Սարգսիսովի և Արշակ Մաթևոսովի նկատմամբ հայտարարվել էր միջպետական հետախուզում։